Ողջույն բոլորին, ես Գրիգն եմ, շնորհավորում եմ բոլորիդ անցած սոնեի կապակցությամբ, քանի որ այս 3 ամիսների ընթացքում ես բացարձակ վիդեոտեսանյութ չէի նկարում, ես այդ ընթացքում հանգստանում էի, նոր նպատակներ էի դնում առաջ եւ հիմա կարող եմ ասել, որ պատրաստ եմ վերադառնալ YouTube եւ նկարել տեսանյութեր ձեզ համար, հուսամ, որ 2014 թվականին իմ ալիքը կհասնի արդեն 100 բաժանորդի եւ գուցե նաև 1000 բաժանորդի, եթե ես ավելի հաճախակի փորձեմ տեղադրել իմ տեսանյութերը եւ եթե իհարկե հասցնեմ, քանի որ այս տարի ինձ համար քննությունների տարի է, չեմ կարող ասել կհասցնեմ թե ոչ։ Ուզում եմ բոլորիդ շնորհավորել նախկին տոների կապակցությամբ սկսած նոր տարվանից։ Շնորհավորում եմ բոլորին 2014 թվականի սկզբի կապակցությամբ եւ Սուրբ Ծնունդի կապակցությամբ, մաղթելով բոլորիդ խաղաղության, ուրախության, երջանկության եւ հաջողությունների տարի զարգացման ստեղծարար մտքերով ու ձեռքբերումներով լի տարի, թող իրականանան բոլորիս երազանքները, թող կատարվեն բոլորիս նպատակները եւ թող 2024 թվականը լինի բարօրության տարի։ Շնորհավորում եմ բոլորին նաեւ Սուրբ Վալենտինի կապակցությամբ փետրվարի եւ մաղթում եմ բոլորին, որպեսզի կարողանան գտնել իրենց երկրորդ կեսերին եւ ունենան նրանց հետ կայուն եւ ամուր հարաբերություններ, ինչպես նաեւ բոլոր իքական սեռի ներկայացուցիչներին սիրով շնորհավորում եմ մարտի 8-ի միամսյակի կապակցությամբ, ինչպես նաեւ արդեն ապրիլի 7-ի կապակցությամբ եւ իհարկե այսօր ի պատիվ բոլոր կանանց եւ աղջիկներին խոսելու ենք ֆեմինիզմի մասին։ Ֆեմինիզմ, կնոջ եւ տղամարդու հավասարություն հասարակությունում, ընտանիքում, երկրում եւ այլ վայրերում։ Ինչու են տղամարդիկ փորձում արժեզրկել կամ որակազրկել ֆեմինիզմի գաղափարները, արդյոք ֆեմինիզմը խոսում է միայն կնոջ եւ աղջիկների հավասարության մասին եւ ինչու են կանայք երբեմն իրենց անպաշտպան զգում։ Դրեք լայք եւ բաժանորդագրվեք ալիքին, ինչպես նաեւ մեկնաբանություններում գրեք ձեր կարծիքը կապված ֆեմինիզմի, իսկ մենք կսկսենք ոսկոտներով ապա մոնտաժել ֆեմինիզմի գաղափարը։ Ինչ է ֆեմինիզմը։ Ֆեմինիզմը դա մի շարք հավաքական շարժումների անվանումն է, որը պայքարում է եւ պայքարելու է խտրականության դեմ։ Հիմնականում ֆեմինիզմը այսօր պայքարում է կնոջ ազատության եւ իրավունքների դեմ ավելի լայն շրջանակների մեջ։ Մարդիկ անկախ իրենց ձևից, ազգությունից, մաշկի գույնից եւ այլ ստանդարտներով հավասարապես մարդ են եւ երբ մարդիկ կատարում են որևէ աշխատանք որակապես նույն որակներով, ապա նրանք պետք է վարձատրվեն հավասարաչափ։ Եթե ստացվում է այնպես, որ որակապես նույն աշխատանքի համար տղամարդը վարձատրվում է օրինակ 100,000 դրամ, իսկ կինը 90,000 դրամ, որակապես նույն աշխատանքի համար, ապա այստեղ կա սեռական խտրականություն եւ ֆեմինիզմը կամ գուցե ֆեմինիստները այստեղ ունեն մեծ գործ, այսինքն գործատուին պետք է հասկացնել, որ թե տղամարդը թե կինը կատարել են որակապես նույն աշխատանքը եւ պետք է վարձատրվեն հավասարապես։ Ինչպես օրինակ խտրականություն կա հենց աշխատանքի ընդունվելու ժամանակ, երբ գործատուները տալիս են բավականին թերի հայտարարություններ, օրինակ պահանջվում է վաճառողուհի, երբ գալիս է թեկնածու, որը 23-ից 25 տարեկան է, թողնում է իր CV-ն եւ ռեզյումեն, գործատուն նրան տեղյակ է պահում, որ նրա CV-ն եւ ռեզյումեն չի դիտարկվելու, քանի որ այդ տարիքի աղջիկները 23-ից 25 տարեկան հիմնականում ամուսնանում են, հղիանում եւ գնում են դեկրետ եւ նրան պետք չէ նման աշխատողներ։ Նախ եւ առաջ գործատուին պետք է տեղյակ պահել, որ նրա տված հայտարարությունը թերի է, երկրորդը գոյություն ունի կյանքի հավասարակշռության անիվ։ Ինչ է սա։ Սա գծագիր է, որտեղ մարդը իր հետ անկեղծ լինելով 1-ից 10 բալային համակարգով կամ 1-ից 5 բալային համակարգով գնահատում է իր կյանքի բաժինները։ Դրանք հիմնականում լինում են ընտանիքը, ընկերները, աշխատանքը, առողջությունը, կարիերան, գումարը, հանգիստը, անձնական հաջողությունը, կրեատիվությունը, ինքնագնահատականը։ Ընդհանուր 11, 10-ից 12 բաժին են լինում, շատ չեն։ Կան մարդիկ, ովքեր ընտանիքը կդնեն 10, իսկ այդ դեպքում կշահի
ընտանիքը, իսկ կտուժի կարիերան պետք է գնահատել մի փոքր ավելի ցածր, օրինակ 5 կամ 4, ինչպես մարդը կցանկանա։ Կամ մարդիկ, որ կանեն ճիշտ հակառակը, եւ կարծում եմ բոլորի համար պարզ է, որ բոլոր բաժինները չեն կարող գնահատվել 10, քանի որ ինչ որ մի բան շահում է, իսկ մյուսը տուժում է, շահում է սպորտը, չեն շահում, տուժում են ընկերների ոլորտը։ Եվ այստեղ բոլորը չեն կարող լինել 10, քանի որ մարդը կսկսի իրեն գերագնահատել։ Ու ոչ բոլոր կանանց նպատակն է կազմել ընտանիք եւ ունենալ երեխաներ, քանի որ կա մեր շրջանում այսպիսի մտածելակերպ, կոնկրետ ես էլ այդ մտածելակերպի տեր մարդ եմ, եթե ես ունենում եմ երեխա, իհարկե այս երիկում դեռնից մի քանի տարիներ կան այդ տարիքի հասնելու համար, եթե ես ուզում եմ իմ կնոջից ունենալ երեխա, արդյոք կկարողանամ նրան ապահովել տնով, ավտոմեքենայով եւ որակյալ կրթությամբ ընդհանուր մինչեւ բարձրաստիճան հաստատություններ, բուհ եւ մագիստրատուրա արդեն։ Եթե ես կարող եմ, ուրեմն կարող եմ անվախ ձեռնարկել միջոցներ դրա համար, իսկ եթե չեմ կարող, ուրեմն սպասում ենք եւ խնդրում եմ բոլորը թող ինձ հասկանան ճիշտ, ես չեմ խոսում ղիության արհեստական ընդհատումների մասին։ Ամեն ինչը պետք է անել հասկանալով եւ կյանքը այնպես անել, որ կառավարի մեր կյանքը մենք եւ մեր Աստված։ Նորից կրկնեմ ֆեմինիզմի սահմանումը։ Ինչ է ֆեմինիզմը? Մի շարք շարժումների հավաքական անվանումն է, քանի որ նա պայքարում է, հիմա մանրացնեմ, թե որ ոլորտներում է, որ շրջանակներում է նա պայքարում է սեռական խտրականության, քսենոֆոբիայի, ռասիզմի, էյջիզմի եւ հոմոֆոբիայի դեմ։ Այսքանի դեմ պայքարելը հնարավոր չէր կազմակերպել մեկ շարժումով եւ հասնել հաղթանակի։ Դրա համար շարժումներ եւ շարժումների հավաքական անվանում է ֆեմինիզմը։ Հիմա վերոհիշյալ տերմինները բացատրեմ։ Սեռական խտրականություն։ Սա իմ նշած առաջին օրինակն է, որակապես նույն աշխատանքի դեպքում կինը եւ տղամարդը վարձատրվում են տարբեր։ Այստեղ կա խտրականություն, կինը պետք է վարձատրվեր 100,000 դրամ, տղամարդը եւս պետք է վարձատրվեր 100,000 դրամ, եթե կատարել են որակապես նույն աշխատանքը։ Բացատրեմ մյուսը, դա քսենոֆոբիան է։ Սա օտարների եւ արտասովոր երևույթների նկատմամբ ատելությունն է, այն ինչ որ չափով նման է ռասիզմի, բայց ռասիզմը տարբերվում է։ Քսենոֆոբիան դա եզիներին, գնչուներին կամ որևէ այլ ազգի գենոցիդի ենթարկելն է կամ վճարել նրանց որակապես նույն աշխատանքի դեպքում տարբեր իմ բերված օրինակներից մեկ, օրինակ երբ պահանջվում է վաճառողի, ինչ որ գնչուհի գնում է եւ նրան ասում են, որ նրա ռեզյումեն չի դիտարկվելու, կարող են խաբել պատճառաբանել, որ նրանց վաճառողի պետք չէ, կամ կարող են ասել, որ նրանց գնչուհի վաճառողի պետք չէ, կամ եզդի վաճառողի հայրը եւս ենթարկվել են գենոցիդի 1915 թվականին, դա 1800-ական թվականներից սկսվել եւ շարունակվել է մինչեւ նույնիսկ 1920 թվականը, եւ այսօր մենք ունենք բավականին մեծ սփյուռք եւ մենք մեծամասնություն ենք հայկական լեռնաշխարհում մինչեւ հենց այդ չարաբաստիկ տարիները։ Սակայն գենոցիդի ենթարկվում են այս դարում, 21-րդ դարում հիմնական այն ազգերը, ովքեր որ չունեն հայրենիք, քրդեր, ասորիներ, եզիներ եւ այլն։ Քսենոֆոբիան սա է, ինձ թվում է, որ սա բավականին շատ վատ վերաբերմունք է։ Մեզ մոտ օրինակ աղաքիչներ կամ ինչ որ վարորդներ աշխատում են հնդիկները եւ նրանց բավականին ցածր են վճարում իրենց կատարած աշխատանքի համար, չնայած որ նրանց կատարած աշխատանքը բավականին որակյալ է։ Անցնեմ մյուսը, էյջիզմը, սա իմ բերած տարիքային խտրականությունն է, երկրորդ օրինակս, երբ 23-ից 25 տարեկան աղջիկների ռեզյումեները չեն դիտարկում, քանի որ այդ աղջիկները շատ արագ ամուսնանում են, հղիանում են եւ գնում են դեկրետ եւ նրանց չեն հետաքրքրում այդ տարիքի աշխատողները։ Նշեմ, որ բոլորի նպատակը նույնը չէ։ Գուցե մարդ ուզում է երեխա ունենալ 10 տարի հետո, երբ նա կլինի ֆինանսապես կայուն մարդ։ Եվ միանշանակ հոմոֆոբիան վերջինը, ես սրա մասին կխոսեմ շատ սեղմ, չեմ ուզում ծավալվել
սրա մասին, քանի որ հոմոֆոբիան մեր երկրում ընդունված բան է, այն մարդիկ, ովքեր որ ունեն հոմո կողմնորոշում, բնականաբար սխալ ճանապարհի վրա են, որովհետև չեմ կարծում, որ դա ճիշտ ճանապարհ է, քանի որ ասա արարչագործությունը իդեալական է, առաջին հերթին, եւ ես այսպիսի մարդկանց ընդունում եմ հասարակության անդամ, վերաբերվում եմ բավականին նեյտրալ, անտարբեր, նրանք ինձ համար, ինչպես նշեցի, հասարակության անդամ են, բայց ես այդպիսի մարդու հետ որևէ առնչություն չեմ կարող ունենալ եւ թող ապրեմ մեր հասարակությունում, բայց միայն հեռու ինձնից։ Ահա եւ վերջ, այսքանն է ես ուզում ձեզ ասել ապրիլի 7-ի կապակցությամբ, ուզում եմ, որ սիրենք եւ ընդունենք բոլոր մեր իրական կանանց եւ աղջիկներին եւ նրանք միշտ ուշադրության կարիք ունեն եւ նրանք եւս պետք է պաշտպանեն իրավունքները իրենց իրավունքները եւ ես ուզում եմ ասել, որ այս տեսանյութով ես որևէ տղամարդու եւ որևէ տղայի չեմ ուզում արժեզրկել կամ տղամարդու իրավունքները ֆեմինիզմը բացարձակապես չի արժեզրկում, ուզում եմ ասել նաև, որ սա իմ կարծիքն է եւ սա բոլորովին դոգմա կարող է չի հանդիսանում եւ դոգմա չի կարող հանդիսանալ, կարող եք ընդունել, կարող եք չընդունել, բայց այն պայման գրեք ձեր կարծիքը մեկնաբանություններում եւ հիշեք, որ ինչպես ասել է Օլիվեր Գոլդսմիթը, ով որ բավականին լավ մանկավարժ եւ բավականին լավ մասնագետ էր, կանայք մարդկային ցեղի առաջին դաստիարակչուհիներն են եւ եկեք սիրենք մեր կանանց, եւս մեկ անգամ նշեմ, դրեք լայք եւ բաժանորդագրվեք ալիքին, ինչպես նաեւ գրեք ձեր կարծիքը մեկնաբանություններում, գրեք հարցեր, ես կփորձեմ նրանց պատասխանել, իսկ եթե հարցերը լինեն շատ եւ նրանք ինձ հետաքրքրեն, մենք ամռանը եւս մեկ տեսանյութ ձեզ կներկայացնենք։ Առայժմ